Ես չեմ կարող խոսել հայաստանյան ընդդիմության փոխարեն, Վենետիկի հանձնաժողովը իր հավանությունն է տվել բարեփոխումների հայեցակարգին, բայց դեռ բարեփոխումները չկան, բարեփոխումները դեռ նոր պետք է լինեն, դեռ նոր պետք է գրվեն տեքստերը, կոնկրետ հոդվածները եւ միայն դրանից հետո կարելի կլինի ասել դրանք հաջող բարեփոխումներ էին, թե հաջող բարեփոխումներ չէին. I think it's probably natural that the opposition is always more skeptical about the intentions of the government, while we in the Venice Commission as an outside body have more of a tendency to look at the text as it stands and not to look at hidden intentions. Շատ բնական է, որ ընդդիմությունը կասկածանքով է վերաբերվում կառավարության գործունեությանը, բայց մենք Վենետիկի հանձնաժողովում որպես դրսի դիտարկողներ մենք ավելի շատ հակված ենք կարդալու տեքստերը, այլ ոչ թե այն, ինչ թաքնված է տեքստերի հետևում. I would also like to underline that in the past, I think many or most opposition parties in Armenia supported a parliamentary system of government, while now suddenly when the government is proposing a parliamentary system, they are opposing it now. Պետք է ասել, որ նախկինում օպոզիցիոն ընդդիմության հիմնական ուժերը Հայաստանում միշտ կողմնակից էին խորհրդարանական տիպի հանրապետությանը։ Հիմա, երբ որ նման առաջարկություն կա, հանկարծակի ընդդիմադիր ուժերը դարձել են ընդդիմադիր այս գաղափարի նկատմամբ։ So we in the Venice Commission, of course, do not look so much at the reform from the point of view of the current situation in Armenia, but we look at it in a more long-term perspective. Մենք Վենետիկի հանձնաժողովում ոչ թե իրերը դիտարկում ենք այսօրվա Հայաստանի ընթացիկ իրավիճակից ելնելով, այլ ավելի շատ մեր հայացքները երկարաժամկետ գնահատականի բնույթ ունեն։ And we think that in the medium and long term it should have positive consequences. Մեր կարծիքով միջնաժամկետ եւ երկարաժամկետ առումով դա կունենա դրական հետևանքներ։ I would also like to recall that in Georgia we basically had the same discussion about a reform, a move to a more parliamentary system being just a disguised attempt to maintain the current power, and in Georgia it did not work out in this manner. Եվ Վրաստանում էլ նույն քննարկումներ էին տեղի ունենում, ասում էին, որ այդ բարեփոխումները արվում են, որպեսզի այս մարդիկ իրենց իշխանությունը պահեն իրենց ձեռքում, բայց Վրաստանում դա այդպես չաշխատեց։ So I think maybe in Armenia we should also not look only at the current political situation, but look at a somewhat broader picture. Ինձ թվում է Հայաստանում էլ մենք պետք է ոչ թե ներկա քաղաքական իրավիճակին նայենք, այլ ավելի ընդգրկուն հայացք նետենք իրերին։ Well, what's your explanation of this position of opposition against those changes towards the parliamentary democracy? Well, I think I am not the right person to speak for the opposition. One element is, of course, the opposition always tends to distrust what the government does, and in Armenia probably more than in other countries, maybe also for valid reasons. Ես կարծում եմ, ես այն մարդը չեմ, որ պետք է ընդդիմության անունից խոսեմ, բայց ընդհանրապես ընդդիմությունը միշտ կասկածանքով է վերաբերվում կառավարության բոլոր գործերին եւ հատկապես Հայաստանում երևի ամենաշատն է ընդդիմությունը կասկածանքով վերաբերվում, երևի բավական հիմնավոր պատճառներով։ So I think it would be important to have a broad discussion involving also civil society in order to overcome this purely party political polarization. Դրա համար էլ իմ կարծիքով շատ կարևոր է ունենալ լայն քննարկումներ ներգրավվելով քաղաքացիական հասարակարգը, որպեսզի հաղթահարվի այս քաղաքական, կուսակցական այս թնջուկը։ Կարող է նշել, կխնդրեմ նշեք մի քանի կետեր, որոնք իրական առաջընթաց են ապահովում այս փոփոխությունները։ Could you please point a couple of points in this new concept that will provide a major progress in the overall constitutional process? I think the main element is that the current system in Armenia centralizes too much powers in the hands of the president, and that this concept aims at having a more diffuse power, having different actors with their own competences. Իմ կարծիքով
հիմնական դրական միտումը այն է, որ ներկայիս սահմանադրությունը չափից դուրս շատ իշխանություն է կենտրոնացնում նախագահի ձեռքերում, իսկ տվյալ փոփոխությունները կբերեն ավելի իշխանության ավելի ծրմանը տարբեր գործող անձանց միջև։ And as a second element, I think that the main aim is to strengthen the rule of law in the country. Երկրորդը իմ կարծիքով հիմնական ձգտումն է ուժեղացնել օրենքի գերակայությունը երկրում, In particular, to strengthen the independence of the judiciary and also the role of the Constitutional Court. Եվ մասնավորապես կարծում եմ, որ փորձ է արվում ուժեղացնել անկախ դատական համակարգի դերը, ինչպես նաև սահմանադրական դատարանի դերը։ Կներեք, դուք ասացիք, որ հնարավոր է փոփոխություն, այսինքն դուք ասացիք, որ ծանոթ եք միայն հայեցակարգին։ Հնարավոր է որևէ փոփոխություն լինի տեսակետի մեջ, երբ դուք ծանոթանաք նաև բուն բովանդակությանը փոփոխությունների։ You said that you are aware only of concept, not the texts and the details. Is it possible that when you get familiar with the actual texts and articles, you'll change your opinion? Well, it's not that we are not familiar with the text, but the text has not yet been drafted. At the moment, we are at the stage of the concept. Բանն այն չէ, որ այս տեքստերին ծանոթ չեմ, ուղղակի տեքստերը դեռ նախագծի չեն վերածվել։ Այս փուլում նրանք գտնվում են հայեցակարգի դեռ վիճակում։ So since we have a good concept, I think it is likely that the text resulting in the end will also be a good text, but this is not sure. And of course, we will very critically look at the text and will make our mind based on the concrete contents of the text and not simply reiterate what we have said about the concept. Բայց քանի որ հայեցակարգը լավն է, հույս ունենանք, որ տեքստերը նույնպես կլինեն լավը ի վերջո, շնայած մենք շատ քննադատաբար ենք մոտենալու տեքստերին եւ շատ մանրամասն ուսումնասիրելու ենք դրանք։ Իսկ հայեցակարգային այս տարբերակով իր կարծիքով ինչքանով է նոր սահմանադրությունը նպաստելու իշխանության վերարտադրությանը։ With this current concept that you are aware of, to what extent this concept may support the kind of reproduction of the power, the guys in power? Well, I think this is not so much an issue only of the concept or of the constitution. Of course, it's also a question on what are the wishes of the Armenian people. Will they vote again for the same people? Will the vote be free and fair? So I do not see this concept as a contribution to the reproduction of the current power, but rather as an opportunity to have changes in the country which will also lead to a better distribution of powers. Իմ կարծիքով այստեղ խնդիրը հայեցակարգը չէ, այստեղ այդ բանը կախված է նրանից, թե ժողովուրդը ում կտա իր ձայնը ընտրությունների ժամանակ, արդյոք ընտրությունները կլինեն արդարացի եւ թափանցիկ եւ այստեղ ավելի շատ խոսքը գնում է, որ հայեցակարգով պետք է իշխանությունը տարանջատվի եւ ավելի հավասարաչափ բաշխվի, այլ ոչ թե ներկայիս կենտրոնացված ձևով։ Իսկ դուք հանդիպումներ ունեցել եք ընդդիմադիր կուսակցությունների հետ, որոնք նման տեսակետներ ունեն, որոնք քննադատաբար են վերաբերվում այս հայեցակարգին։ Have you had meetings with the representatives of the opposition who are very critical towards these changes, the proposed concept? Well, personally, I have not been very much involved in this process. I think most of the meetings we have had are with the Constitutional Commission, which is an expert body, not so much a political body. I think in the future stages of the reform, when we get to the drafting of the text, it will be important to have more contacts with the political forces. Պետք է ասել, որ ներկա փուլում ես աշխատել եմ իմ հանդիպումները սահմանափակվել եմ միայն սահմանադրական հանձնաժողովի անդամների հետ հանդիպումներով, որովհետև սա քաղաքական մարմին չէ, այլ փորձագիտական մարմին է
եւ քանի դեռ չի դարձել այս հայեցակարգը նախագիծ, դա դեռ քաղաքական վիճակում չէ, երբ որ սա դառնա նախագիծ, արդեն այն ժամանակ կսկսվեն նաև հանդիպումները քաղաքական կուսակցությունների եւ գործիչների հետ։ Իսկ միջդրական եզրակացություն տալը կար լուրջ կետ, որոնք իրենք վերանայման կոչեցին կամ հանեցին։ Before you gave your positive opinion on this concept of constitutional reforms, were there any points that were changed because the Commission of Venice didn't accept it, so they had to change to get your positive evaluation? Well, I think the text or the concept has evolved over time. There was an earlier discussion in Yerevan in which personally I did not take part, and at that time our members were far more critical of the text of the concept than in the last discussion we had in Paris, when we felt that most of the remarks made in the first round of discussions were reflected in the new concept paper. Պետք է ասել Երևանում առաջի քննարկումները երբ որ եղան մեր հանձնաժողովի անդամներ, ես անձնապես չեմ մասնակցել, բավական շատ քննադատություններ արվել եւ տեքստը ինքը փոփոխվող տեքստ է, ինքը զարգացող տեքստ է եւ վերջի հանդիպումը, որ եղավ Փարիզում, շատ ավելի լավ գնահատականի արժանացավ, որովհետեւ մեր քննադատական նկատողությունների ճնշող մեծամասնությունը հաշվի էր առնված։